Երևանի քաղաքը պետարանը Երևանի փոստերը նորոգեց, վերջացրեց, այսպես ասած դորդբեշ արեց, հիմա էլ անցել է գծանշման աշխատանքներին։ Ուրեմն այս գծանշման աշխատանքները Գահի պողոտայում իրականացրել են հենց երեք, որը արդեն իսկ ջնջվում է կամ անհետանում է։ Մենք բոլորս ականատես ենք լինում, տեսնում ենք, որ նոր գծանշումները մի քանի օրից ջնջվում է, եւ հենց սա այդ դեպքերից մեկն է։ Տեսեք, ինչ հայտարարություն է, որ Երևանի քաղաքապետարանը եկել է փոսերի մեջ, գծանշում է իրականացել տրանսպորտի համար առանձնացված գոտում։ Տեսեք, նոր գծանշում, փոս, ու ցենտ, ու տեսեք, նոր ման ավտոբուսը, տրանսպորտը, որը պետք է այստեղով անցնի տրանսպորտի համար առանձնացված գոտում, ինքը խախտում է անում ոչ նախատեսված վայրովա շում, ու հետո այս փոսեր անցնելուց ինքները տեսակ, որ ինքը սենց մտավ, անցավ։ Այսինքն Երևանի քաղաքապետարանը չի կարող ոչինչ պատշաճ իրականացնի փոսերի մեջ, գծանշում անում, փոսերը չի կարողանում վերանորոգել, տրանսպորտը իր նախատեսված տրանսպորտի առանձնացված գոտիով չի երթևեկում, որտեղ փոսերի մեջ է գտնվում։ Մի խոսքով, Երևանը սենց խայտառակ վատ վիճակում է գտնվում, որ Երևանի քաղաքապետարանը չի կարողանում արդեն երկարատև ժամանակ, 2 տարի է փոսերը նորոգի, եւ փոսերի մեջ գծանշումներ են իրականացում։ Տեսեք, տրանսպորտը, տրանսպորտի համար առանձնացված գոտիում չի երթևեկում։ Տեսեք, բոլոր տրանսպորտները այսենց են երթևեկում։ Այսենց քաղաքացական պայմանագիր իշխանությունը, ԿՊ-ն, Երևանը պահում Տիգրան Ավինյանի գլխավորությամբ։ Տեսեք, անհետացող, ջնջվող գծանշում։ Փոսի մեջ եկեք, գծանշում են արել։